Ուրեմն մեզ մոտ են ներկայացել իրականորոշ ներկայացուցիչներ, ներկայացրել են քննչական կոմիտեի քննիչի որոշում, որի համաձայն պետք է թիվ քրեական, այսինքն քրեական վարույթով Միքայել Սրբազանին ձերբակալեն կալանավորման ներկայացնելու նպատակով։ Այս քրեական գործը ըստ նյութի հարուցվել է ներքին գործերի նախարարության, ոստիկանության, համապատասխան վարչության կողմից ստացված հաղորդման հիման վրա այս թվականի հունիսի 17-ին մեջը առիթը նշված է 2024 թվականի փետրվարի 3-ին տված հարցազրույցի ժամանակ Միքայել Սրբազանի խոսքերին։ Իբրև իշխանությունը զավթել է սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղղված հրապարակային կոչերի առաջ, 1 տարի մի քանի ամիս առաջ։ Ակնհայտ է, որ սա հակաեկեղեցական այս գործընթացի շրջանակներում է կատարվում։ Հիմա ընթացակարգը այսպես է լինելու, Միքայել Սրբազանը, երբ որ ներկանա քննչական կոմիտե, պետք է իրենք ներկայացնեն միջնորդություն դատարան կալանքի հարցը լուծելու համար, եւ արդեն դատարանում դա քննվելու է, դատարանը որոշի կալանավորելու թե ոչ։ Մեր գնահատմամբ սա ակնհայտ ապօրինի հետապնդում է, քրեական հետապնդում է, բայց հաշվի առնելով վերջի զարգացումները, բնականաբար այսպես իրան անդուր չենք նայում։ Ուզում եմ տեղեկացնել, որ Միքայել Սրբազանի համար փաստաբանական խումբ է ձևավորված, մենք ամեն ինչ կանենք Միքայել Սրբազանի պաշտպանությունը իրականացնելու, իհարկե ձեր աղոթքների եւ ձեր աջակցության։ Ոնց տանել։ Եթե տանել են, մեզ բոլորիս ծոք տանել։ Որտեղ Միքայել Սրբազանը Սրբազան մի գնացեք, Բոլորիս կալանավորեն։ փորձեն տալ։ Սրբազան դուք մի գնացեք, թող փորձեն բոլորս գերում։ Սաղս է կոչը անում ենք։ Բոլորս գերում։ Գնանք ժողով անենք, մեր ժողով անենք, հարցեր ունենք քննարկելու, քննարկենք, որոշումներ կայացնենք։